Շնորհակալ եմ պատասխանի համար եւ կարծում եմ ամբողջությամբ իրավիճակը նկարագրեցիք, եթե այսքան անկեղծ խոսում ենք, եւս մեկ հարց է քննարկվում։ Հասարակության մի հատվածը պահանջում է այս պահին մտցնել ռազմական դրություն եւ կառավարել սկսած լրատվությունից մինչեւ մնացած բոլոր իրադարձությունները, որ կատարվում են եւ մոբիլիզացիա անել։ Մյուս հատվածն էլ օգտվելով այս առիթից մանիպուլացնում է այս թեման, համարելով, որ եթե դուք ռազմական դրություն մտցնեք, չնայած որ փաստացի մենք այս պահին ռազմական վիճակ ունենք երկրում եւ պատերազմի մեջ ենք, բայց դա կանեք միայն այն բանի համար, որովհետեւ ռազմական դրության ժամանակ իմպիչմենտի գործընթաց չի կարողանա սկսել ընդդիմությունը։ Հիմա սա ուղղակի որպես ակնարկ եւ հասարակության այդ մանիպուլյացիաները ուղղակի բացահայտելու համար եմ ասում, հարց է հետաքրքրում։ Այնուամենայնիվ մենք այս պահին ռազմական կամ թեկուզ արտակարգ դրություն մտցնելու կարիք ունենք, թե ոչ։ Գիտեք, հենց նախորդ օրը կեսգիշերից Հայաստանում ռազմական դրություն հայտարարելու նախագիծը գտնվում է իմ սեղանին, եւ մենք անվտանգության խորհրդի եւ այլ ֆորմատներով պարբերաբար գնահատում ենք իրավիճակը եւ նման որոշում կհասնելու անհրաժեշտությունը, եւ քանի այդ որոշումը չենք կայացրել, այդ նշանակում է գտնում ենք, որ նման որոշման անհրաժեշտություն չկա ոչ թե այն պատճառով, որ ագրեսիա չկա, այլ որովհետև դա շատ լուրջ որոշում է, որը ունի մի շարք մեխանիզմներ, որոնք միայն ռազմական բնույթի չեն, եւ նաեւ կայացվող որոշումների էֆեկտիվությունը պետք է գնահատել մի շարք դրվագներում մեր փորձը հաշվի առնելով։ Այսինքն նկատի ունեմ, որ այդ հարցը բնականաբար օրակարգում է, եվ իրադրությունը օրվա մեջ մի քանի անգամ գնահատվում է, մի քանի անգամ գնալ նման որոշման, թե չգնալ, եւ ըստ այդ կայացվում է որոշում։ Այս պայդրությամբ նման որոշում չի կայացվել, ինչը չի նշանակում, որ որևէ հաջորդ պահին այդ որոշումը չի կայացվի, կախված իրավիճակի կոնկրետ գնահատականից։